արդյունքներս հարազատներ, նաեւ չի որ բլիցա ու նենց էլ չի որ փոխադրամիջոցա, խեմ գտնում այս, որովհետև հենց հյուրը դու ես լինելու, Աննա, եթե չես հավատում, կարաս արդեն այ հենց հիմա վերցնես հեռախոսակ։ Բարև Աննա։ Բարև Աշխին։ Ինչպե՞ս ես Աննա ջան։ Լավ, ինձ պես։ Շատ լավ եմ Աննա ջան։ Մերսի որ եկար մեզ փոխադրամիջոց։ Մերսի որ հավինեցիք։ Հա, մենք շատ էինք ուզում որ գայ, շուտ ոնց էինք դաժ ուզում, այդ ամաչում էինք փոստեք եւ ասենք, հետո Անդոն ինձ ասաց որ ամաչել փեչի, ինքը մեր ընկերն է, չէ՞ Անդո, ինքը մեր ընկերն է, նայ Անդոն էլ ասում ինքը մեր ընկերն է։ Սիրուն ավտոմեքենա ունես դու Աննա։ Երևի մի քիչ ասում են որ աղջիկան հարմար չի մեծ չափսի առումով, բայց իմ կարծիքով հարմար է, որովհետև մեծ ավտոմեքենայի մեջ ընդհանրապես ավելի հարմարավետ է լինում ապահով աղջիկների համար։ Կարևորը քո դուրս գալիս է մեքենան։ Այո, շատ։ Իսկ հիմա դա ավելի ամենակարևոր բանն է, եթե քո դուրս գալիս է, մնացած է հեչ։ Հա, դուրս գալիս է, բայց ոչ միայն տեսքի համար, այլ ամրության, հետո շատ հետաքրքիր է, որ ինչ գնել ենք մեքենան, երևի մեկ անգամ ընդամենը յուղն ենք փոխել, չեմ չափազանցնում։ Չափազանցացնում։ Նորմալ է։ Դանդաղ, հա։ Հա։ Ես նեմ արակոսում, հա, դե սովորում եմ այդ քիչ-քիչ կամ հուսա, չէ՞ ժողովուրդ։ Հա, ու դրա համար հարմար է։ Հարմար է։ Mitsubishi։ Դու գիտես ինչ նշանակում քո մեքենայի այդ նշանը։ Չէ։ Ես ինչ մեքենաներից որ մի քիչ գիտեմ։ Հա, ինձ մա շատ գիտես։ Հա, ինձ։ Ասեմ օրինակ այս знаկը, то есть նշանը քո մեքենայի ու մնացած այս Toyota բանի նշանը։ Ինֆինիտին են գիտեմ, որ հավերժությունն է նշանը։ Հավերժություն։ Ուրեմն հնուց եկած, դեռ են շատ հնուց, ինքը տենց նշանները, տենց աստղային նշաններ են կարելի ասել, Subaru բան տենց հնուց եկած նշաններ։ Ես հիմա կոնկրետ չեմ կարող ասեմ, որտեղ գիտեմ ինքը տենց հնուց եկած մեկ նշաններ է, տենց այն քիշես տենց որ մարտիկ տենց գրակով այդպես գրակին անում պատերին կարս նշանված այս նկարները որտեղ իրանք այսպես պակլանից են լինում այս նշաններին կարելի ասել։ Ես ինձով կարծի բացատրեմ, գիտեմ։ Շատ լավ։ Գիտեմ։ Հիմա դե ինչ արած։ Պաջերո, չէ՞։ Տրակալություն որ։ Խնդրեմ, ինքը Պաջերո, չէ՞։ Հա, Պաջերո։ Պաջերո, ի՞նչ մոտոր է։ Գիտեմ։ Հա, չգիտեմ ի՞նչ մոտոր է, ես էլ չգիտեմ ի՞նչ մոտոր է։ 7-8 մոտոր է։ Չէ՞։ Գիտեմ, ճիշտ եմ ասում։ Գնացինք, լավ։ Գիտեմ, որ արագ չի գնում։ Արագ չի գնում, խի։ Ինքը ուղղակի արագ չի գնում։ Հա, շատ արագ չի գնում։ Ուրեմն հզոր չի։ Հզոր չի։ Ուրեմն 1-3 մոտոր այս թվում է, կամ 1-2 կամ 1։ Իսկ ո՞ն 1։ Չէ, 1 չի լինի։ Երևի 3-ից բարձր չի։ Հա, բայց խի 3-ը ինքը չի գնում, ասում ես ասես։ Չէ, ասենք սրանից ավելի արագ մտած ավտոմեքենա վարել եմ, իր համեմատելով։ Այո, 7.5-ից մոտորս վարա։ Դե դրաման եք գնում։ Դե չունի։ Չէ, ոնց էլ։ Ու դու իդեքին արի։ Լավ։ Ասենք փոխել ես քո համադողերը։ Չէ, ես էսպես հենց մենք գնել ենք։ Ինքը ներմուծվել է շատ շուտ բանից, դու ոնց որ հասկացա, դե ձերս կդերվավ ես ակբերրեմ։ Դեսար։ Դու ճիշտ էիր ասում բարի Աննան։ Ո՞նց հասկացա երկրորդ դու բարոթ ես մեքենա Երևանում արդեն ինքը վարվել է։ Այո, վարվել է։ Իսկ հասել ես դու իրան տենց մի տենց ջախես կամ չջախես։ Չէ, այդպես չէ, այստեղ մի փոքր քերված կա, դա եմ ես հասցրել։ Նորմալ է նորմալ։ Արագ չես վարում մեքենա։ Չէ, արագ չէ, որովհետև վախենում եմ արագ վարելուց, վախենում եմ որ հնարավոր է որ ինչ որ լավ հետևանքներ չլինեն, որովհետև արագ վարելուց ոչ մի լավ բան չի լինում։ Այո։ Անդո ջան արելի մեր փորձը սկայլան յոփոր։ Տես, տեսնենք ինչ կա բեռնախցիկում Աննայի։ Ոյ։ Հատարկություն։ Ճիշտնասած միշտ է, սրա պատմությունը կպատմեմ։ Ինչի պատմությունը։ Չգիտեմ, ամեն ինչ։ Կոկորդիլոս, չէ՞։ Կոկորդիլոս։ Կոկորդիլոսի պատմությունը խնդրեմ պատմիր Աննա։ Հա, սա գնել ենք, որովհետև եղավ մի անգամ դեսի միացած էի թողել։ Ամբողջ գիշերը մնացել էր կանգառում։ Դա հաղորդում ա, դա մեր մոտ էլ չի կարելի։ Ես ասեմ, հավարում եմ այս հաղորդումը, մինչև փակեն։
Չէ, դժվար փակ են։ Ասեմ, որ այդ ժամանակ գնացինք, որ հնարավոր լիներ խոտ տալ։ Խոտ տալ մեկին, հա։ Խոտ տալ։ Խոտ տալ։ Դրա համար։ Այս հաղորդմանը դուք կտեսնեք անան, որ խոսումա ոնց է խոսում ենք մենք բոլորս։ Այո։ Գլիցում իշիտ է, որ խոսումա ասենք ոնց է դիմա, բայց որ սա նորմալ է ասում նա։ Հա, իհարկե, ով էլ ասում է, որ տես պես չխոտան, ինքն էլ է տես խոսում նա համար։ Իհարկե։ Մի քանի քենք ապրում ինչ ունենք բաները, եթե չեք օգտվել դրական որ բարևա ճաճանչակ հայլություն։ Չէ, բարեր կան, որ ավելի տգեղ են հնչում, քան փոսակցական է, չէ՞։ Իհարկե, իհարկե։ Օրինակ ես այսպես Աստիկ Սաֆարյան հաղորդումից հետո ինքը ինձ ինձ բարեր էր միշտ տալիս, սովորում եմ։ Հիմա շատ մեծ բարապաշտանում, արդեն քրականագետ կարան ինձ ինձ ներկայացնեմ, բայց չէ, քիչ կարելի է հանգիստ փոսակ չտրամադրել, որ ինձ հայկական բան սիրուն սորոմալը անցանք առաջ փացեցինք, ոչ մի բան չկա։ Ահա նստարանները, հա։ Նստարանները դրամատիկ չի տեղավորվում, ու այստեղ ինչ որ ավելորդ բան որ լինում է, անընդհատ մեքենան վայելուց ձայն է գալիս։ Ձայն է գալիս, դրամա ես չեմ դնում։ Դրամա աննան չի դնում։ Փակեցին, գնացին, նստենք տենակ մեքենայի մեջ, ի՞նչ կա։ Նստենք։ Նստեցինք աննայի ավտոմեքենայի մեջ, ասեմ աննա շատ հարմար է, ասես առաջ անգամ ես հենց այս մեքենայի մեջ, ի՞նչ է ասած, ինչու՞ ես ու չտաս դնել ես այս մեքենայի մեջ։ Չէ, բայց քո մեքենան այդքան կոպիտ ասած շաբլոն չի, բայց ավտոյից շատ կադրանա։ Այո, ասած շատ կա, որ բացարձակապես չեմ նստել, լինում է ավտոյից շատ մեքենա։ Դա հետա չի դա մեծ է։ Դա չի հարմար, հա, չէ՞, նորմալի։ Չէ, չի պլանվում։ Գտնվեցինք աննայի մեքենայում, անդոն ու նստեց մեր հետևը, նորմալ է։ Գնացինք առաջ, անջան, որ ես հիմա մացից անցնեմ, քո մեքենայի մեջ տեսնենք ինչ կա, չկա։ Ինչ է լսում աննան, ինչա հետաքրքիր, հիմա ազգնել է հետաքրքիր աննան ինչա։ Աննան լսում է ճիշտն ասած, այս CD-ները բոլորը այստեղից չեն։ Այստեղ կա, հիմնականում սա եմ լսում։ Հիմնականում սա է, հասկացանք, բայց այս տղոն ով է։ Ինքը չգիտեմ, բայց շատ լավ ձայն ունի, անունը գրված է, ես այդպես անունով չգիտեմ, հիմնականում սրանք եմ լսում, սա կարծեմ պիցի անունը։ Ինչ ես լսում դու հենց, ինքը ինչ ես լսում։ Ես ամեն ոչ լսում եմ, ոչ մի խտրականություն, լինում է, որ լսում եմ։ Իսկ ես օրինակ չեմ լսում։ Հա, չէ, 22-ը շանսոն ասեմ։ Հա, 13-3 ევრო աշիս, հա։ 22, հա, ինքը երևում է, չէ՞, որ լավ երկիչ չի Յանա Եժանը։ Չէ, ինքը երևում է, որ ինքը երկիչ չի բաբշե։ Չէ, լավն է, լավն է երկիչ։ Լավ է երկում, իսկ ինքը տենց։ Սա ճիշտն ասած, որտեղ է լավ, ասենք ասեմ։ Ահա, հռոմից, Իրանից, իրանք երկուսն էլ իտալացի են, իսկ սա Լիբանանից։ Լիբանանից։ Այո։ Գիտես, հաճոք չէ, ասում ենք Լիբանան, ճիշտ է։ Հաճոք չէ, դրեցի ծովահենների պիրատական սիրիներ ունեմ, բայց չդրեցի, որպեսի ծովահենների սիրիներ։ Այո, պիրատներ ծովահեններ են։ Դոնա, այդ սաուդտրեքը։ Բայց հիմնականում սա է։ Այո, պիրատի դիսկեր չեմ դրել, շատ լավ է։ Ծովահենների։ Ես խոսեցա սաուդտրեք ասի, դե պիրատի կինոների սաուդտրեքներն է բանին կտենցիոն, բայց դու մեզ արա շատ ուզեց, բրավո։ Ես բոլորը այսօր վերացրել եմ, սրանք եմ թողել, որ մարդիկ միշտ գնեն գնեն։ Այո, այնպես օրիգինալները։ Շատ սիրուն ասեց աննան, վիրատը կրկնել է խփել։ Ծովահեններ։ Ծովահենների CD-ները հանել։ Ես որ լսեցի շատ ծաղացի այդ բառի վրա, որովհետեւ ասենք այդ բառը գոնե կարելի չթարգմանել։ Իհարկե, հա։ Բայց ծովահենների արտադրության երաշխություն չենք տեսել։ Չենք դուսում ու անանիդեսը ծովայինների CD-ները ես հանել չեմ վերցրել, մոտս չկա։ Ես մտածեցի դիտաս լավ soundtrack բան, տենց ինչ որ տենց այդ soundtrack-երը, բայց դու միասա ինքը այդ ասած շատ դուրս եկավ, ես իսկ մոք օգտագործեմ ու ամեն անգամ կասեմ, որ անունը չեմ տալիսել։ Սիրուն է, սիրուն է։ Ես հասկացա, կա կլինեմ, որ դու անթատած։ Այ sense, այ այժմ դուր գայսա։ Սիրուն վզնոցներ ունես, բայց սա ոնց հասկացա, մեքենայի է ինքը։ Այո, մեքենայի է, պետք է օրենքով լինել այստեղից կախված, բայց անընդհատ, քանի որ մեր քաղաքում բազմաթիվ փոսեր կան, տարբեր չափսերի, այնպես է լինում, հա։ Ու ես քշում եմս գայսա խփմակի ես ման։ Սիրունա, շատ ես։ Մենք շատ ցավոտ է լինում, դրա համար ես չեմ կախում։ Միշտ այստեղ իջնում եմ եւ լավն է։ Ես իմանալի քեշա չթիր կանչես սրտան, ուղղակի ես վախում եմ, չէ՞, անդոշ, մենք վախում ենք, ասում ենք ամեն կանչենք վերջը լեվալ, չէ՞։ Սիրուներ, հա։ Սիրուներ, շատ սիրուներ, սա էլ դուրս եկավ։ Աննա ջան, կարանք, այս ոնց հայս մեկը բացվում։ Այս մեկը ես ներքիվ ծապացում։
պատկերացնում։ Այ որ նստեիր մեքենան։ Օրո։ Չէ, մենակ ակնոցների դեպա։ Ու շատ եմ սիրում ինքը ուղակի որ ծովահենների արտադրանքը, ես ներքևում էի դրել, բայց ծովահենների արտադրանքը ծովահենների արտադրանքը գտնում են ներքևում, որտեվ իրա տեղն է հենց ներքևում, որտեվ էս մարդկանց հացի խեմ վայեսն է։ Դե սա այսպես է լինում ծովահենների։ Ծովահենների վերջը սենց է լինում։ Չի կարելի այն, մարդը դիսկը հանել, դրել են ծովահենները, ծովահենները շատ լավ է։ Բումբոքս, քույներ, ակնոցների տուր, քույներ, փակեցինք, ստեղ ունենք Աննա, սա ինչ Աննա։ Սա Հունաստանում գնեցի, տեսա շատ հետաքրքիր, դա բանալի է, որը բացում է ավտոտնակը մեր։ Ուրեմն բանալի է։ Շատ, հա, սառը զենքա նաև, որպես օգտագործվում։ Պատկերացնում ես օպերա կանգնում ես, ես փորձում ես, ես բանալին ես։ Սովորեն համաձայն է, թե բանալին ես ֆրացնում, ֆրացնում ես այս բանալին, շատ դժվար։ Միանգամից ֆրացնում։ Իսկ ո՞նց այս բանալին ֆրացնելու ցանկացած բանալի կլինի ֆրացնել։ Կարելի է պրակտիկանց։ Իսկ ո՞նց էսի բանալի չի։ Որը ո՞նց բանալի, ես ինքս։ Հա, ինքը շատ հետաքրքիր ձևով է բացվում դարպասը։ Ինքը համարներա Հունաստանում դու ցանկացած բան կարող ես դնել եւ ես այնտեղ որ գնացի ինձ թվաց թե այստեղ էլ կարող եմ մի օր այդպեսի բան լինի ես մոտո գնեմ եւ այս համարներ դնեմ բայց ցավոք չէ ստացվեց չէ ու աննայ գրածը փոշի է նստում այստեղ այո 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 որտե՞ղ շատ շատվանից ադրված ու հեռախոս նայեցի աննա ջան կմիասես լսենք հենց մենք ես լսում ես չփոխես հա չէ չէ բարև ձեզ լավ եք սալիբներ ջան լավ լինեք մերսի մերսի այս հավը տանել այդ ինչ եք նկարում հաղորդում ենք նկարում ջան դատի ջան գիրակի ուտասկես կտեսնես լավ գիրակի ուտասկես որ ալի տիվի հինգով TV-ն չունեմ ես հաճախ։ Այո, ես իբավ շատ լավներ TV-ն չունեմ։ TV-ն չի բանում։ Բայց լավ, ուրեմն կպատմեմ քեզ։ Լավ, ասածքը դաճան, ասածքը դաճան։ No disk։ No disk, disk չկա, որովհետեւ Աննա այդ ամեն ինչ օրիգինալ է։ Առաջ անգամ 7 ամսվա մեջ ես ասեմ միացրա ինչ լսենք ու միացնենք no disk։ Հա, ասեմ ինչի, որովհետեւ երեք մենք գնացինք, չէ, ծովահենների չեր մեքինը, երեք մենք գնացինք տեղ եւ իմ ընկերուին շատ հավանեց, ես տվեցի որ լսի։ Ագիլերայի CD-ն էդ մեջ։ CD-ն էր, բայց ինքերին հիմա մեզի քաշեցիմա, մենք չենք լսելու։ Դնենք այդ տղայինը։ Հա, տղայինը, այ ես ասում եմ տղայինը, ժողով։ Հավանես ինձ ծուզում է։ Այս տղային պետք է լսել, որտեղ ինձ թվում է այս տղային, տղային, ինքը տղայինն է։ Ինքը տղայինն է, ինքը սյուն աղջիկ է։ Շատ հայտնի էր ինձ, ես գնացի եւ փոստ տվեցի։ Տղային է, ասա ծուզում։ Դա вообще անցավ, սա փոքր։ Այստեղ նեսը նկարներ կա, նայ կարող է կարծիքը փոխես։ Կարող եմ вообще դուրս եկա։ Հա, չէ, դժվար։ Դե ցավը տանեմ, տղային ես ասում, դու ես տղայինի հատ նայ։ Չէ, ինձ թվում է նորմալ է, ներքիչի համար։ Դե նա ֆիլմը ապա։ Ու այս նորմալ է շորերը, դուրս եկավ, այն, այս վիճակը իմ դուր եկավ, բայց Մենակ եմ իշ օրերը հավանեց, ես իչ եմ մոսկա հավանեմ։ Երկը, երկը հավանում։ Հալ եմ այդ գրուպնի դրելի խնդրում եմ։ Ունենք անդո։ Բայց ես ծումա շատ 15-ից 20 տարի, չէ, 15-ից 17 կհավանեմ։ Հե, էլ չունի գլխին։ Հատկապես մեր հարևանը աղջիկը շատ կհավանում։ Հա, չէ իրան։ Լավ, հասկացա կանան ինչա լսում, երբ ինքը լսում ասա, տղային լսում է Աննան։ Ապա դնամ այդ մեքենա CD բերեմ գամ, էլի կներեք ինձ։ Հա դուք շփեք, մի քիչ չեմ։ Ու ինձ չեմ ես հաղորդում, ես հաստատ կպահեմ։ Օկեյ, օկեյ։ Բայց ծովահենա ինչ լինի։ Օկեյ, իմ ինձ ապի սարաստան։ Օօ։ Լավ, ես օգտվելով առիթից ողջունեմ մեր մյուս օպերատորին Տիգրանին։ Համել համբույր ուղարկեմ, շուտ առողջացի, գիտեմ որ վատ առողջ ես։ Հուսով եմ որ շուտ կհանդիպենք։ Շոքին դիմակայելու շատ լավ ձև է գտել Տիգրանը եւ ողջույն։ Պես ինձ ծնում է մի քանիսը ունի իր ավտոմեքենայի մեջ եւ ամենավատը եւ քերծված CD-ն է ինքը բերելու ինձ։ Դա կտեսնեք։ Խնդրում եմ նկարեք, էլի, որ CD-ն դինի նորմալ վիճակում, որովհետեւ ծովահենայիններն են այդպեսին, ուզամ նորմալ լինի։ Անջան, ոնց որ էսի մեր սեղանից ձեր սեղան։ Այո։ Այս մեքենայից ձեր մեքենա։ Խնդրում եմ ցույցուր, ես ասացի, որ հաստատ քերծված կլինի։ Տեսեք։ Ես այդպես չէի սխալվում, նույնիսկ ցեխի մեջ է ընկենից տուն։ Այո, ոնց է մաքրվում ես մայքից իրայից։ Չէ, ոնց որ չի մաքրվում։ Բայց չի մաքրվել, եկա գնամ, կամ արդեն սովոր եմ։ Այդ քես մեր հավարտման հովանավորի կողմից Օլիմպիա տեղ սպասարկման կենտրոնը ավտոապակիների աշխարհ, Օլիմպիայում դու կարաս քո ապակիները դնես ապակիներ։
Study right round. All I do is grind. I just scored again while y'all napping on the sidelines. I'm like Shaq. Okay. Robin Thicke. Այս որ լսես հասար փոխադրամիջոց արդեն ուզաշու ես քիչ ես։ Հաստատ, շատ մեծ։ Իսկ ո՞ւմ է երբեք մուսիկի ճաշակը բարձրացնում։ Իհարկե, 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 ասենք մենակ շատ արդեն եմ լսում, որտեվ արդեն ինձ թվում է մի քիչ ուրիշ է։ Չէ, չէ, ուրիշ է։ Հիմա ձայնը լսիր։ Չէ, շատ մոմեր բան վարում ես, չէ։ Նկարի հետ կապված։ Ուրեմն ես որ գնացի նկարվելու, ասեմ ինձ թվում է մի այդպիսի հաստատ կա այդպիսի բան, որ անձնագրի աշխատողները, պասպորտ սեղանի աշխատողները, անձնագրի համար լուսանկարողները, այդ ժանատած ես, բայց դու ոնց շատ ժանատած ես։ Օկեյ, իհարկ հատուկ ընտրված մարդիկ են, որոնք մունաթով են շատ սպասարկում մարդկանց, չէ՞։ Գտնեմ գրուպնիա աննային, հա, շատ մունաթով են սպասարկում մարդկանց։ Ունենք։ Այո, ես ցուցացա նաև ցելիներ, որովհետև ինչի՞ դու գազել ես քշելու։ Հա, ասենք ու անիմաստ է, եթե դուք միայն այսպիսի ավտոմեքենաներ եք քշելու, հարկավոր չի։ Ստերլի աղջիկներ, որ ցել լինի անպայման, որովհետև սա դիպլոմի նման չի, որ պետք է անպայման օրիտում նաև ցել լինի, որ Ժորդ նաթը մեկ հատ մտածվեք, որ աննաս էս է, չէ՞։ Այ տեսեք, իսկ իրականում հաղորդմանը ոնց ը պոդքասթում եք ամեն գազելով սպիտակ։ Այո, կամ ասենք կամ Բոգդանով, դրաման հակավոր չի ցեն։ Ցեն այդ նպատակն է։ Աննա ջան, ո՞նց են վերաբերվում քեզ պետ ավտոտեսիչները։ Ոնակ էս դուրս եկալ մած շատ լավ խանութից, տենց շորիկները էս արը բան, տենց Սումգեկով եկան նստեցի, տենց վրաճի տենց Թումանյանով, տենց իջնում էս տենց եկար, բան ու պետ ավտոտեսիչները քեզ կանգնացրեցին։ Հելար, չելար, ժպտացիր, չժպտացիր, ո՞նց են վերաբերվում քեզ։ Ընդհանրապես ես մեքենայից չեմ իջնում, որովհետև ես գիտեմ, որ չի կարելի իջնել։ Ու չգիտես ինչու չէ, սպասում են մարդիկ, ոստիկանները սպասում են, որ մենք իջնենք, բայց ես չեմ իջնում։ Երևի նաև Հայաստանում չեմ ապրել, այնտեղ եմ վարել, սովորել եմ նաև ջան, բայց ես գիտեմ, որ ճիշտ չի իջնել, որովհետև եթե դու իջնում ես, նրանք կարող են կրակել։ Իրավունք ունեմ, հա, դա դրսում։ Հա, իսկ այստեղ չեմ իջնում, իրենք են մտնում, չեմ կարող ասել, որ առանց խախտման են կանգնացել, միշտ եթե կանգնացել ինչ-որ խախտում արել եմ։ Մի անգամ շատ հետաքրքիր դեպք եղավ, կանգնացրեցի մեքենան, գիտեի, որ մի քիչ անհարմար վայր է, բայց ստիպված էի, տեղ չկար, եւ ասենք ժպտալով ասեց, երբ չի հիես, ասացի չի, ասես դե ավտոն հանի։ Չէ, իսկականից ու դեմքը ծանոթ է, ինքը գիտեր, որ ինձ շատ էղ տեսելա, բայց քանի որ երբ չի, չէ։ Ու խնդրում եմ, բայց միայն երբ չին էին, այդպես լավ մի վերաբերվեք։ Այ շատ լավ դեր, ես հիացած եմ ասել հաղորդում, հա, իհարկե։ Գնացինք առաջ։ Ան ջան, դա լավ հասկացանք, դիմավորությունը ի՞նչ անում անան հիմա։ Բացնես որ բլիցա վարում։ Նաև ֆոտոնկարահանումներ, ինչպես իմ երկրորդ մասնագիտությունն է, նկարահանումներ, ֆոտոնկարահանումներ շատ են լինում։ Հիմնականում բլիցով ավելի շատ։ Հա, իդեպս ես գիտեմ, որ անան մասնագիտություն ունի շատ լուրջ ու շատ լավ ու շատ բարի։ Այո, դրա մասին։ Դեֆեկտոլոգ Արատաբան եմ, մասնագիտությամբ դեֆեկտոլոգ։ Բրավո, ծափարություններ ստացել եմ դենք Արսենի դնե, ծափարություններ ստացել։ Բարի գործ անում, շատ բարի գործ, իհարկե։ Այո, իհարկե չի ուզենա, որ իմ գործը պիտանի լիներ, չի ուզենա, որ արատավոր, դեֆեկտավոր մարդիկ երեխաները շատ լինեին, բայց ոչ միայն երեխաներն են այսօր ցավոք շատ, այլ նաև մեծահասակները։ Եթե երեխաներից խոսացինք, ուրեմն հիմա դուք եթերով կտեսնեք մի շատ հրաշք երեխու նկար, որը դուք հենց հիմա կվայելեք։ Խնդրում եմ, եթե ձերս վատ է, ասեք, որ ձերս վատ է, որ ես շատ կարևոր բան եմ հիմա ասելու, հա։ Երևի թե Էրիկի մասին եմ խոսքը։ Ես ասեմ, որ բարեգործական համերգ է եղել Տիկնիկային թատրոնում, ես անձամբ մասնակցել եմ։ Շնորհակալություն հիմա հաղորդման մեջ գնում ասեք Էրիկի մասին, դուք կտեսնեք իր նկարը իր հեռախոսամարը, ով կարա, եթե կարնա ինչ-որ բանով էլ օգնել, խնդրում եմ օգնել, որովհետև վերևն Աստված կո Աստված բարինանում է մարդկանց, ովքեր օգնում են մարդկանց, ով կարիք ունի։ Չորսամյա Էրիկը տարապում է քաղցկեղով։ Դու կարող ես փրկել նրա կյանքը։ Ուղարկիր գումար, սկսած 1000 դրամից Արցախ բանկի հետևյալ հաշվեհամարին 22-340-40-39-994 ՀՀ դրամով։ ԱՄՆ դոլարի դեպքում 22-351-19-15-19
993 հաշվեհամարին։ Անտարբերությունն է սպանում կյանքը։ Մենք կփրկենք Էրիկին միասին։ Մենք բոլորը սիրում ենք շատ Արիկին, Էրիկը իմ աղբերն է, ասենց ասեմ, եթե ես իմ ձև ասեմ։ Շնորհակալություն եմ մարդկանց, ովքեր կօգնեն։ Ես անձամբ մասնակցել եմ համերգին, որը տեխնիկային թատրոնում էր տեղի ունենում, գիտեմ մոտավորապես հավաքված գումարը, գիտեմ, որ շատ շնորհակալ են նրանք այդ գումարի համար և ավելի շնորհակալ կլինեն, որ ավելի շատ լինի և ինձ թվում է ոչ մեկ չի աղքատանա։ Ով օգնելա իրոք, ով օգնելա հաստատ իրան մի քանի անգամ ավել հաստատ կտա, շնորհակալություն։ Աննա ջան, շատ հետաքրքիր խոսակցություններ, շատ հետաքրքիր, շատ օրիգինալ, շատ տարբերվող, չէ՞ Աննա ջան, հա։ Անցաները միացավ անջատենք, գնացինք։ Ուրեմն Աննա ջան, հիմա քեզ սպասվում է մյդ գնալու ենք մրցուղի, ու մեդ դու մրցելու ես շատ շատ տենց իմ լավ ընկերներից մեկի հետ։ Հա, կարող ես վերցնել, նորմալ է, նորմալ է։ Մեմոդ եթերը տենց Աննան վերցրեց հեռախոսը, ով է լինելու եթերում, եթերում լինելու է մրցելու Աննայի հետ, իմ շատ լավ ընկերը, ես ուզեցի, որ երկու շատ գեղեցիկ անձնավորություններ լինեն մրցմանը, դեմար մենք գնանք մրցմանը ու գեղեցիկ կվայելեն ինչ որ ես պատկերացրել եմ, որ ինքը տենց լինի։ Լավ։ Ներողություն, ասեմ, որ նկարահանման պետք է գնամ, բլիթ պետք է նկարենք, մինչև արձակուրդ գնալը ևս մի քանի հաղորդում, եթե ցանկանաք միասին գնանք։ Շատ օրիգինալ ամեն ինչ Աննայի հետ, շատ օրիգինալ, գնանք նկարվենք բլից, գնանք մրցուղի, էլ չեմ ասում եթե մրցելու, կտեսնես մի անգամ, գնացինք մրցուղի, ավելի ճիշտ գնացինք նկարահանման, բլիցի նկարահանման, շատ կարճ է տևելու, համոզված եղեք, այսօր լավ եմ սովորել, օպերատորները չեն մայլանա, ոտ ու ցավը տանեն, վերջացավ, սյո, անինք բլից, ցինք ռը, դրա միջոց ուրեմն ճիշտ կարևորը միշտ տարբերություն ունենում, տարբերություն ենք ունենում լինում, ուրեմն արդեն գլիցի բավական հնարավոր է ու փոսում։ Գալյա Էմարտոն դերբիցելյա, դից էլ դա կիմնացած է սարքը։ Չեմ խափի տենց բա ինչ որ տենց պուտուկից կամ ինչ որ բանից, մի շոչիկից կամ բարկիկից քաշենք տենակով, ական այսօր տենց գեղեցիկան, էլի ես տենց եմ մտածել ավելի սիրուն կլինի։ Տեսնում ես։ Միշտ էլ այդպես արվում, այդ բանը ձևական է։ Չէ, չէ, ավաղ սկզբից դնում եք, դրի մաժը ավշիկա։ Արա ես նորից կրկնեմ, որ առաջ եմ խաղ, որ սենց բոյերը համակերպած նին բոյերի տենց խոսքին գերի, սենց կամ սենց նորմալ է։ Մենակ դուշի տես չի կարի։ Չեք Այ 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 նե ներ քուլսը։ Հա։ Այո, մենք դիտի դնալ էլ դա։ Ինչի այդ ես մցելու։ You can be a sweet dream. Այո, եկա, այն ճակը, որը ես ասում եմ, շատ գրեթե պրիվետ վերջին է ջան։
Ես նկատել եմ, որ քո ընկերիններ միշտ շատ գեղեցիկ են։ Հա, մերսի, շատ վերջին է Աննա, Աննա վերջին է, շատ հաճելի է։ Ցենց ասեմ, ցենց կարտինկա Երևանում չեք կարա տեսնեք, չէ՞։ Նա ցենց օբշի պլանով ցենց։ Հա, ցենց կարտինկա հաստատ չեք կարա տեսնեք, չէ՞։ Ցենց վերցես, նա ցենց ֆոտո մեզ, չէ՞, ոսես։ Ասինուն է, ոչ այսպես էլ ունում ոչ Երևանյան, որ մենք շուտ Երևանում գալասենք բոյեր տես տեսնում, չէ՞։ Ես գնում եմ հերու, շատ հերու եմ գնալու, որ դուք մրցեք, իսկ ձեզ օփելու այդ մրցման համար ինքը, այն ինքը։ Կրամ, վատյուկի, պոմ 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 պոմ։ Если я чешу в затылке, не беда. В голове моей опилки, да. Но хотят-то мы и опилки, но кричалки и мопилки, а также шумилки, пыхтелки и сопилки, сочиняю я неплохо иногда, да. Хорошо живет на свете Винни-Пух, оттого поет он эти песни вслух. И неважно, чем он занят, если он худеть не станет, а ведь он худеть не станет, если, конечно, вовремя подкрепиться, да. Աննան, ես տենց եկի դեռ հաղթելու, Աննան, գնանք Աննայի մոտ։ Ինչպես միշտ իմ հետ ես, Անդո, ինչպես միշտ։ Շատ սիրուն էր, դու հաղթեցիր, Աննան, դու հաղթեցիր, Աննան, հավատայք։ Մրցանակ ինձ արա, մրցանակ, ինձ մրցանակ ունեն ապցելու, խնդրեմ։ Որ ձերն եմ ուզում, այս եմ ուզում, վախ, այս ինձ ես լուրս տալիս հիմա, սրտանց, Աննան ինձ նվիրեց սա, Վերջինե ջան, մերսի, որ եկար, ապսոս ոչ ինչ, որ մեր ապսոս, որ տենց պարտվեցի, բայց դեք կարևոր գեղեցիկ են ամեն ինչ, թե ինչ մենք ունեցանք, մերսի, որ եկաք, երկու շատ գեղեցկուին ես, տեսյուն ձեզ, փոխադրամիջոց վայել մեկ են, ինչ վայելեցինք մենք, Աննան եկավ, Վերջին եկավ, Աննան հաղթեց, երկուսով գնացին, ամեն ինչ շատ սիրուն էր, մերսի, որ նայեմ եք մեզ, խի, որովհետև փոխադրամիջոցը TV5-ը 8:30-ը ու մենակ անում ենք մենք, որտեղ ոչ մեկ չի կարա նայեն, ինչ որ մենք ենք անում, գնացին, գնացին։